daha sanki sabahın tarzı bu nasıl bir bunu sorun nasıl bir temel sana bana bir cilme temel kariyerden oranız gibi kötü kariyerden daha da bağlıcağım oranız gibi kötü ve sizde loş bir tek kitap var karan izdire başlayın hep oraya ki dünya var ya izdaha temel yine gorza bu cilme bu çıka hansa kaz biz oraya kılmasın ayda çıka hansa kaz peki gorza karca bey kıraza borçak da dikkanın içi gerçekleri sıkı afrosmasyan hamuzeli başlayın tüsmuk gorviskiz hamuzel tasız başbanın içi petka başbanın içi hangi ben tamamen ya bağırın ısıtım. Havayı korkun, hangarı ile yekarasını ne kadar yedik olan istedik. Zıbıfı gınaz konu. Çöz vahet sevabıydan depkilerin gınaz edes. Ben harabak tuti vahet nasıl yedik olan istedik. Öyle kanunuz, bağımınız, yese de öyle kanunen. Gelip karı şoförde gınaz konu mümkün pırtırmak es koksiz duyer. Yeri oturup böyle için daha tarafı nasıl olacağım? Ben daha tarafı nasıl olacağım? Tamamen burada daha tarafı onu tuhta. Ուրիշ կարմասից հանկարծ եթե քեզ կանչեն, դու ասես թղթով նայ, ինձ դուրս են գալը, որովհետև երկրորդ անգամ նույն բանի համար քեզ չեն կարող տանել քաղաքից։ Իսկ գնացի քաղաքը դատը։ Դարան դատը բարձրից ինձ հապանան միջոց է տալիս կարանով, ու նա դեպքում որ ատեղ էր այնի խախտում իմ որ իրավության, ատեղը չեն կարող ինձ այն հապանան միջոցը կարանալու, որովհետև էլի նույն օրենքով գրած է որ եթե ունենք բնակության վայր աշխատանքանակարության տակ ունենք անձին, իսկես կամ միակ կերակրողն է։ Եթե ինձ խփում են, քարը խփում են, պայքուցի դյութերը քցում են այդ բաները, ես չեմ կարող անգամ անասունը կարա վնասդաբար պաշտպանվի։ Ես մարդ եմ, չեմ կարող պաշտպանվել։ Ինձ պաշտպանվելու համար դատապարտվում են իրեկտարի, ով որ իմ նկատմամբ բնությունն է գործադրել, որը երթվել է, որ պետք ինձ պաշտպանի, իրան երևի մեդալ են տալի, հոնար են նշանակում, 13 աշխատավարձ են տալի։ Իսկ դատարանը մի լրիվ թատրոն սկսվեց, էլի, նույն ոստիկանին նա միակ բարի մարդ այդպես ես չեմ ուզում անունը ասել։ Մերոնց ասել ասել դու պայմանական ուզան, է, արագացված, որովհետև ինչ գործա, որ քրեական անցյալ ունի, ոչ անցագործությունն է պատարել, ոչ է, պետք է տարուք ես երկու տարի ձգտի դատելը, մեկայինի պայմանական են տալու, որովհետև էլի իրա բարն եմ ասում, սրանք ոչ ինչ են կարա արդարացնան, չեն արդարացնի, թողի կուրիեք ամիսնստի նոր գնա պայմանական։ Այնու մեծ արդյունքը որ ես հիմա հայտնվել եմ ու ոչ մեկ ինչ չի ասում ես ինչի համար եմ դատապարտված ազատագրման։ Թող այդ օրը ես քիչ եմ համապատասխանում եմ 25-29-ի երկրորդ հոդվածին։ Գոնե դից մեղա դատապարտող կարտացել է այդ մեղադրող կարտացել է ինչ հոդված։ Այս զենք զինամթերքի կիրառում, պայթուցիկ մտերի օգտագործում, բռնում ինչ բռնում, բռնությունը ո՞րն է։ Բռնությունը նա որ ես կան կթեգադրեմ, չէ՞ այնպես էլ ես դիպողական եմ ես ինչ եմ արել, ես ամեն պաշտպանել եմ։ Եվ հայապես նպատակեր չեմ ունեց եմ դինարդել է կարեն է դել, իսկ կարեն է դել հատկապես երկոր ոչ մեն դերանիս չի ուժել, չէ կարով դերանիս, ես չեմ հասկանում, գոնե էլ եմ ասում, դուք էտ թողեք վճորը նույնը ինձ հասկացրեք, բարով կարով ես չեմ հասկանում, բայց ինձ գոնե ինք էլ ասեք, որ ես ես ինչ ինքի համար, ես ազատազրկում եմ, ես կոր գոնե եմ, ես խնդրում եմ զորենքով դատեք, լասեց ասեք։ Ես միանում գայիկին, ուզում եմ ասել, եթե մենք չհասկանանք մեր հանցագործությունը ո՞րն է, մեր նստելու իմաստը չկա, այսինքն մենք չենք հասկանում ինչ համար է մենք պատիժվելու։ Ինչ որ արել ենք, մենք էլի ինքնապաշտպանություն էր, էլի սադրիչը մենք չենք մենք ասել։ Ինչ վերաբերում է պատժի, ուզենայինք պարզադուրս գայինք շարունակել սովորական կյանքը, ուսումը, աշխատանքը, ընտանիք կազմեինք, մարդ կարող ընտանիք արդեն դիկող լինի, այդքան։ Որոշում համին Հայաստանի Հանրապետության 10 մայիսի 2017 թվական քաղաք Երևան։ Հայաստանի Հանրապետության վերակնիչ քրեական դատարանը որոշել Ամբաստանյան Արսեն Լևոնի Մկրտումյանի պաշտպան Արա Բարակյանի եւ Ամբաստանյան Սոսո Իշխանի Մարկարյանի պաշտպան Արա Զարքարյանի կողմից բերված վերակնիչ բողոքները մերժել, իսկ
Իսկ ամբաստանյալ Գագիկ Վարդանի Միքայելյանի պաշտպանանի Չարդիկյանի կողմից բերված վերաքննիչ բողոքը բավարարել մասնակիորեն։ Թիվ ԵԷՏ-0094-01-16 քրեական գործով Երևան քաղաքի կենտրոն Եզրոյում առաջ վարչական շրջանների ընդհանուր իրավասության առաջին ազգային դատան 2017 թվականի փետրվարի 2-ի դատավճիռը Գագիկ Վարդանի Միքայելյանի նկատմամբ պաշտպանական մասով պետքաներ և փոփոխել։ Թիվ ԵԷՏ-0094-01-16 քրեական գործով Երևան քաղաքի կենտրոն Եզրոյում առաջ վարչական շրջանների ընդհանուր իրավասության առաջին ազգային դատան 2017 թվականի փետրվարի 2-ի դատավճիռով Գագիկ Վարդանի Միքայելյանի նկատմամբ նշանակված 3 տարի ժամկետով ազատազրկում պաշտին հաշվացել Գագիկ Վարդանի Միքայելյանին 2016 թվականի հուլիսի 25-ից մինչև 2017 թվականի մայիսի 10-ը քաղաքի դատարանի ժամկետը և Հայաստանի Հանրապետության քրեական օրենսդրի 72-րդ հոդվածի կիրառմամբ նշանակված պատիժը պայմանականորեն չկիրառել սահմանելով փորձաշրջան 3 տարի ժամկետով։ Գագիկ Վարդանի Միքայելյանի նկատմամբ ուտելած խախտման միջոց կառավարելը վերացնել և նրան անհապաղ ազատել քաղաքից դատական նիստերի տարիքը։ Իր ԵԷՏ-0094-01-16 քրեական գործով Երևան քաղաքի կենտրոն Երևանի առաջ վարչական շրջանների ընդհանուր իրավասության առաջին ազգային դատարան 2017 թվականի հետևանքի 2-ի դատավճիռը մնացած մասով տողել անփոփոխ։ Որոշումը կարող է փոխարինել Հայաստանի Հանրապետության ճարտարապետ դատան հրամանատարման պայիս 1-ամսյա ժամկետում։ Կոմերսային որոշման հետ համապատասխան դեպքում այն 1-ամսյա ժամկետում կարող է փոխարինել Հայաստանի Հանրապետության ճարտարապետ դատարանը։ Ճիշտն ասած, դժվարանում եմ այս պայդրությամբ ասել ինչն էր պատճառը, որ ամբաստանյաններից մեկի նկատմամբ դատանը որոշեց կիրառել պայմանական, երևի թե ձևականորեն ցույց տալու, որ ինչ-որ չափով արդարադարձություն իրականացնելու ունակ է, որտեղ ինձ համար խայտարակությունը, երբ մարդը հանցագործում չհանդիսացող գործողությունների համար դատապարտվում է ազատազրկման 3 տարի ժամկետով, և դատարաններ անգամ չեն համարձակվում գոնե ձևականորեն ցույց տալու, որ նա չպետք է պատիժ կրի։ Սա հայտարարություն է, ես կարծում եմ, որ այս ամեն ինչի վերջը պետք է սկսվի եվրոպական դատարանից։ Ես մեծ հույսեր էի կապում, որ վերաքննիչ դատարանի նախագահ դարձավ Մարո Ռշտունին, անձամբ շատ հարգում եմ նրան, և նրա գալուց հետո կարծես թե ոնց որ թե վերաքննիչ դատարանում կոռուպցիան ձևականորեն վերացավ, կոռուպցիայի մի մասը ամենայն դեպս գումարներ տանելու, բայց մյուս կողմից այդ չարաբաստիկ կոռուպցիայի դեմ պայքարը բերում է նրան, որ դատավորները ցույց տալու համար, որ իրանք արդար են, գումար չեն վերցրել, հաճախակի լուծում են ի վնաս քաղաքացու, որպեսզի որևէցե մեկը կասկած չունի։ Ես խորին հիասթափություն եմ կրկին անգամ ախում վերաքննիչ դատարանից, մեծ հույսեր ունեի, բայց հերթական անգամ հույսերս ուղղակի կորացան։ Կդիմեք Վճռաբեկ։ Չեմ կարծում, որ Վճռաբեկ կդիմեմ, որովհետև Վճռաբեկ դատարան դիմելը ունենալու է այն խնդիրները, որը որ մինչև հիմա ունենք, ենթադրեմ, որ մենք միանգամից եվրոպական դատարան կդիմենք։ Խնդիրը կային մեներանում, որ մարդիկ պահվում են մեկ ուսարանում, 12-13 հոգով խցում, պայմանները շատ ծանր են, մանավանդ շոք է սա համար է գալիս, և անտանելի է մնում այդ խցում մնալը։ Եվ պատճառներից մեկը, որ մենք արագացված կարգի համաձայնվեցինք, նաև այս հանգամանքն է դաշտարել, որ եթե արագացված կարգ չլիներ, ամիսներ շարունակ այդ անտանելի պայմաններում պետք է մնայինք։ Դրանից ելնելով դժվար թե ճարաբեկ, բայց կդիմենք եւ ես ինչքան գիտեմ, դատարանը չպետք է խտրականություն դնի, բայց դրեց էլի փաստորեն, ոչ պատճառ չեմ դնում, նույն հոդվածը, նույն մեղադրանքը, նույն չակերտավոր տուժողները, չպետք է տուժողել չէին, իրանց ասել էին տուժվեք, իրանք տուժվել էին, իրանք է մեղք չունեն, ոչ մեկ էլ չեմ մեղադրում, որտեպ եթե իրանք չանեն, իրանք աշխատանք չեն ունենա վերջի հաշվողնում ու պասացել, դե ինձ դպրոցից ինչքան գիտեմ չեն հեռացրել, թե հեռացրել են, չգիտեմ, կհետաքրքրվեմ, ամենայն դեպս այն, որ այդքան հիասթափված էի, որ պետք գնամ, երևի չէ, էլի կմտնեմ դպրոց։ Մտածել էիք արտագաղթելու։ Դե ուրիշ հնարավորություն չկար, իմ ընտանիքը միջինից ցածր ապրող ընտանիքը, իսկ այս 10 ամիսների ընթացքում ինքը նառավերը ծայրայով աղքացած ասեմ։ Միակ կերակրողը։ Միակ կերակրողը ես եմ, անչափ 2 տարեկան դուստրս եւ կինս ես։
Որ դպրոցում էիք դասընթացել? 142 ավագ դպրոց։ Պատմության ուսուցիչ։ Անկամ բանտում մարդը եթե ազատ է, ինքը բանտում էլ ազատ, իսկ այն ազատները շակերտավոր որտեղ կամակատարություն ունեն, իրենք միջավերջը մնալու են նույն ստրկամուտներով։